20-րդ դարը ամենից առաջ նշանակալից էր նրանով, որ դարավերջին դադարեց գոյություն ունենալ նվազագույն հաշվարկներով 60 միլիոն մարդկային կյանք խլած բռնապետությունը, կոմունիստական կայսրությունը։ Նրա փլուզման արդյունքում ավելի քան 20 ժողովուրդ ձեռք բերեց իր երկար սպասած ազգային անկախությունը։ Վերամիավորվեց Գերմանիան, աշխարհն ազատագրվեց կոմունիստական սպառնալիքից և վերջապես 300 միլիոն մարդ ազատ ապրելու հնարավորություն ստացավ։ Չարի կայսրության փլուզումը ազգերի մեծագույն երազանքն էր, որ իրականություն դարձավ առաջադեմ մարդկության համար և տևական պայքարի շնորհիվ։ Արևելյան Եվրոպայի և ԽՍՀՄ տարածքում հանուն ազատությունների պայքարի առաջամարտիկները այլախոհներն էին, դիսիդենտները։ Բոլորից առաջ նրանք էին անդրադառնում ժամանակի հուզող հարցերին և առաջինն էլ իրենք էին ենթարկվում զանազան ճնշումների ու հետապնդումների, կալանավորվում և նույնիսկ սպանվում։ Մարդու իրավունքների, ժողովրդավարության և ազգերի անկախության նվիրյալները պայքարը միասնաբար շարունակելու նպատակով 1989 թվականի մայիսին Փարիզում հիմնում են Խորհրդային Միության ժողովրդավարական շարժումների ժողովրդավարություն և անկախություն համակարգիչ կենտրոնը։ Նրա նախագահ է ընտրվում և հաջորդ տարի Պրահայում վերընտրվում Պարույս Հայրիկյանը։ Կայսրության գրեթե բոլոր ազգերն ունեին իրենց այլախոհները, սակայն Հայաստանը միակ վարչական միավորն էր, որտեղ մշտապես գործում էր հանուն անկախության պայքարող կազմակերպություն, 1966 թվականից անընդմեջ գործած ազգային միացյալ կուսակցությունը։ Հիմնադրել է Հայկազ Խաչատրյանը Երևանում 1966 թվականին։ Նա ղեկավարել է ընդհատակյա կազմակերպությունը մինչև իր առաջին կալանքը 1968 թվականը։ Դրանից հետո ԱՄԿ ղեկավար է դառնում Պարույթ Հայրիկյանը, ում նախաձեռնությամբ ասպարեզ է իջնում և հաղթական ավարտին հասնում անկախություն հանրաքվեի ճանապարով ռազմավարությունը։ Հավատով և սիրով Մաս երկրորդ 1969 թվականի մարտի 29-ին կոմունիստական կայսրության գաղտնի ոստիկանության պետական անվտանգության կոմիտեի աշխատակիցները կալանավորում են Պարույթ Հայրիկյանին և նրանց պատկերացմամբ Հայրիկյանի հետ գաղտնի գործնեությամբ կապված որոշ մարդկանց։ Խուզարկությունը իրականացվում 6 հոգու բնակարաններում և աշխատավայրերում։ Նախնական պայմանավորվածության համաձայն Հայրիկյանն ամեն ինչ վերցնում է իր վրա և պակը ստիպված է լինում ազատ արձակել մյուսներին։ Այնուամենայնիվ նրանցից ամենախիզախին չեկիստների նկատմամբ իր արհամարանքն արտահայտող Մարզպետ Հարությունյանին, արդեն դատապարտված Շահեն Հարությունյանի եղբորը, պակի մեկուսարանից տեղափոխում են հոգեբուժարան և պահում այնտեղ մինչև Հայրիկյանի և մյուսների դատավարության ավարտը։ Չեկիստներն համոզված էին, որ միայն հոգեկան հիվանդները կարող են իրենցից չվախենալ։ Հոգեբուժ մասնագետներին պետք է լինում գրեթե 1 տարի, որպեսզի կարողանան ապացուցել, որ բնության մեջ կարող են լինել հոգեպես առողջ, սակայն պակիս չվախեցող մարդիկ։ Կալանավորման օրը Հայրիկյանին ու ԱՄԿ աղջիկներից մեկին Էրեբունուց մինչև Սարիթախ ապահովագրող երկունքի երկրորդ մասնաճյուղի անդամներ Հարություն Մսրյանը, Գագիկ Մարկարյանը և Պողոս Մարջանյանը տանտեղը չգիտեին։ Նրանք իրար փոխարինելով, իրենց ղեկավարին հետևելով ապահովագրել, հեռվից ուղեկցել էին մինչև Սարիթախի սկիզբը միայն։ Պայմանավորված ձևով հասկացրել էին, որ հետևողներ չկան ու հեռացել էին։ Տունը պաշտոնապես վարձակալողը Ռաֆայել Բարսեղովն էր։ Հավանաբար նրան հետևելով էին պակի հետախույզները հասել Սարիթախ։ Այդ օրը Հայրիկյանը ցանկանում էր ավարտին հասցնել Արցախի խնդրի վերաբերյալ գրող հրապարակախոս Բագրատ Ուլուբաբյանի այնուհանդերձ
պատտվում է ծավալուն գործի բազմացումը։ Խորհրդային գրաքննությունն այն տպագրել չէր թույլատրում, սակայն չընդգրկվեց ԱՄԿ-ականներին որպես մեղադրանք ներկայացվող հակասովետական նյութերի ցուցակում։ Պակի համար ակնհայտ էր, որ Հայրիկյանը միայնակ չէր կարող տպագրել ու տարածել հազարավոր օրինակ ցասուն թռուցիկներ, երկունք թերթիկ, 5000 օրինակ, այն էլ ոչ միայն Երևանում, այլև Վանաձորում և Գյումրիում։ Այդպիսի ծավալուն գործնեություն իրականացնելու համար պետք էր հզոր կազմակերպություն ունենալ։ ՊԱԿ-ի խնդիրն էր բացահայտել կայսրության դեմ գլուխ բարձրացրած ըմբոստներին ու խստորեն պատժել նրանց։ Սկսվում են դեռ 20 տարին չբոլորած երիտասարդի հարցաքննությունները։ Մինչև 1969 թվականի օգոստոսը Խորհրդային Միությունում արգելված չէր մենախցային կալանքը։ Հայրիկյանին արգելափակում են մենախցում և անընդմեջ տանում հարցաքննությունների։ Մինչ այդ նույնիսկ մեկ ժամ մենություն չապրած կալանավորը թեև բանտում մենախցում էր, բայց ուրախ էր, որ ամեն ինչ ընթանում էր իր նախանշած ուղիով, որ միայն ինքն է կալանավորված և ընկերները կարող են շարունակել պայքարը։ Այդ ժամանակ Հայրիկյանին վիճակված չէր հասկանալ, որ իր ընկերների հիմնական մասը ոչ թե շարունակելու էր պայքարը, այլ լավագույն դեպքում ընդամենը սպասելու էր նրա վերադարձին և երբեմն միայն կատարելու բանտից իրենից ստացած հանձնարարականները։ Թերևս այդ առաջին կալանքի ժամանակ ՊԱԿ-ի բանտում Հայրիկյանը սկսում է հասկանալ, որ կալանավորումը Հայաստանի անկախության պայքարի ավարտը չէ, որ ընդհակառակը դա պայքարի նոր, ավելի անկաշկանդ, ազատ փուլի բացահայտ գործնեության սկիզբն է։ Իհարկե դրա համար պետք էր ԱՄԿ առաջնորդների օրինակով անկոտրում մնալ, ոչ միայն լռել պայքարի ընկերների մասին, այլև հետևողականորեն պաշտպանել անկախության գաղափարը։ Այդ որակի տրամադրությունների դրսևորումներից կարելի է համարել կալանքի ընթացքում տարբեր հասցեներով Հայրիկյանի գրած դիմումները։ Հայկական ՍՍ Գերագույն Սովետի նախագահության նախագահ Նարգուշ Հարությունյանին և Մինիստրների Սովետի նախագահ Բադալ Մուրադյանին Հայրիկյանի հասցեագրած 6 և 16 էջանոց նամակներում կարդում ենք։ Հարկ եմ համարում նշել, որ գրելով այս դիմումը ես ցանկանում եմ ձեզ տեղյակ պահել, եթե իհարկե տեղյակ չեք, մեր ձերբակալության և դատապարտման նման հիմարությունների մասին և արդարություն հայցել։ Երբ է բռնությունը ճշմարտությանն հաղթել։ Իհարկե արդարություն ասելով ես նկատի չունեմ Ռուսաստանի Մոսկվայի գերիշխանության հովանավորումը կամ պարզ բայց գործնական հայրենասերներին դասակարգային թշնամի համարել և դատել ինչպես մեզ։ Այն օրինականությունը, որն իրեն իրավունք է վերապահում դատել սեփական հայրենիքի ինքնուրույնության համար, նրա վերամիավորման ու բարգավաճման համար պայքարող մարդկանց երբեք ճշմարիտ և արդարացի համարվել չի կարող։ Մոսկովյան լակեյները մեզ տալիս են հակասովետական որակավորում, բայց մարդ որքան էլ տխմար լինի, տեսնում է, որ նպատակը միմիայն հայկական հարցի լուծումն է, նրա արձարծումը։ Վերջապես ժամանակն է վերջ տալու բռնություններին։ Մեր հայրենիքի կեցությունը մեզ տվեց գիտակցություն և մենք նմանօրինակ պայմաններում գտնվող հայ ժողովրդի հարազատ ծնունդն ենք։ Դրսում ես այն կարծիքին էի, որ ոչ թե պետական անվտանգության կոմիտեն եկից մինիստրների սովետին, այլ մինիստրների սովետը և մյուս բոլոր հիմնարկություններն ու ղեկավար մարմիններն են ՊԱԿ-ին կից։ Այստեղ ինձ ասում են, որ ես սխալ եմ եղել, չգիտեմ, ճիշտ է, թե սխալ կպարզվի հետագայում որոշ չափով էլ ձեր պատասխանից։ Հետաքրքրական է նաև ՊԱԿ-ի բանտից ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար ուտանին դիմումը։ Ուտանի փոխարեն ՊԱԿ-ի նախագահ Բադամյանցը մակագրում է փոխանցել քննչական բաժին։ Նյու Յորք, Միացյալ ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար ուտանին, 4 հուլիսի 1969 թվական։ Ես ձերբակալված եմ հակասովետական գործնեության համար, որը բխել է իմ հայրենասիրական ճշմարիտ համոզմունքներից։ Դիմելով ձեզ, ես խնդրում եմ դատապաշտպան, որը ելնելով ՄԱԿ-ի օրենսդրությունից կպաշտպանի ինձ և իմ համախոհներին։ Խնդրում եմ հաշվի առնել, որ դիմելով ես լոկ իմ մասին չեմ մտածում, այլ այն տասնյակ հայ հայրենասերների մասին, որոնք գտնվում են ԽՍՀՄ բանտերում ու գաղութներում։
Գենոցիդը դատապարտող պետություններից մեկը այսօր գենոցիդի քաղաքականություն է վարում։ Դատական գործերին կցված այս լուսանկարներից երևում է, թե ինչպես է կալանավորված Հայրիկյանը փորձաքննության ընթացքում ճկնում գործնականորեն ապացուցել, որ երկունք թերթիկի և ցասում թռուցիկների տպագրության համար անհրաժեշտ մետաղյա կլիշեները ինքնանձամբ է պատրաստել։ Նրան չի հաջողվում մինչև վերջ պատրաստել կլիշեները, սակայն շարունակում է պնդել իրենը։ Այստեղ նա հայտարարում է, որ պատրաստման որոշ մանրամասնություններ ինքը մոռացել է։ Ստալինյան ժամանակներում կասկածն իսկ բավական էր մարդուն կալանավորելու և ոչնչացնելու համար։ Խրուշչովյան ժամանակներից սկսած ՊԱԿ-ը փորձում էր իրավական առումով հիմնավոր գործել։ Պատճառը կոմունիստների իրավագիտակցության աճը չէր, այլ այն, որ Ստալինյան կամայական, ոչ իրավական մոտեցումների հետևանքով մեծ չափով տուժել էին նաև իրենք, կոմունիստները։ ՊԱԿ-ը աստիճանաբար կարողանում է ևս մի քանի ԱՄԿ-ականների նկատմամբ ապացույցներ գտնել։ Կալանավորում են Աշոտ Նավասարդյանին, Հակոբ Աշիկյանին, Ռաֆայել Բարսեղովին և Աշոտ Խաչատրյանին։ Հարցաքննում են տասնյակ ԱՄԿ-ականներ, սակայն ՊԱԿ-ին չի հաջողվում բացահայտել, որ երկունք և ցասում կազմակերպությունները ազգային միացյալ կուսակցության մաս են և հարցաքննվողներն էլ ԱՄԿ անդամներ։ Հայրիկյանը ՊԱԿ-ի բանտում փորձում է կապ հաստատել կալանավորված ընկերների հետ, սակայն ոչ միայն հաջողության չի հասնում, այլև այդ փորձերի համար լրացուցիչ պատիժների է արժանանում։ Ինչ-որ պահից սկսեցի զգալ, որ գործում նոր ցուցմունքներ են հայտնվում, որովհետև քննիչների հարցերից ակնհայտ էր, որ գնալով ավելի շատ բաներ են իրենք իմանում, տալիս էին մարդկանց անուններ, և հասկանում է, որ առաջին անգամ բանտում հայտնված մարդու համար ոգեպնդիչ խոսք ստանալը շատ կարևոր կլինի։ Այդ պատճառով նախ Բաղնիքի լուսամուտից կանչեցի ընկերներիս, ձայն տվեցի Աշիկ-Աշիկ գոռալով, Աշիկյան Հակոբին էի ձայն տալիս, հետո երբ ինձ դրա համար նկատողություն ազդարարեցին, բանտի պետի մոտից դուրս գալու ճանապարհին, երբ տանում էին բանտախուց, ես պոկվեցի ըսկիշներից ու միջանցքով մեկ վազելով սկսեցի գոռալ. Կարո, Ազատ, Աշոտ, Սուսան, բերաններդ ՊԱԿ պահեք։ Բնականաբար հարցակվեցին, բերանս ՊԱԿ-եցին ու կողերես տալով հասցրին պետի աշխատասենյակ, շարունակում էին դնգստել, միայն դեմքս էի ծածկել ու ամեն հարվածից հետո փորձում էի հարվածի ուղղությամբ ընթանալ հարվածի, որ հարվածը մեղմ լինի։ Դա ինչ-որ պահի պետն ասաց հերիք է, խվածիդ, բանդի պետը Սիրունյանն էր, և այդպես հուզված էլ պահանջեցին բացատրագիր գրել, ես մի երկու տող գրեցի բավական հուզված վիճակում, բայց ասեմ, այդ ծեց չէր Բարյան դասական իմաստով, կարծես ձևի համար ցույց էին տալիս, որ իրենք կարգն են պահպանում։ Քնչական բաժնի պետի տեղակալ Փող գնդապետ Ընկեր Ծատուրյանին։ Ուղարկում եմ կալանավոր Հայրիկյանի օգոստոսի 15-ի բացատրագիրը։ Տեղեկացնում եմ, որ կարգը խախտելու առիթով, ինչի մասին ձեզ կողմնորոշել էինք, որպես պատիժ նա զրկվել է հերթական ծանրոց ստանալու իրավունքից։ ՊԱԿ-ի քնչական մեկուսարանի պետ Մայոր Սիրունյան, 18 օգոստոսի 1969 թիվ։ Բացատրություն. Օգոստոսի 15-ին ինձ ցույց տվեցին նկատողություն։